ազատ եղբայրն է խնդրել, որ իր ընկերները բռնաբարեն իր քրոջը։ Այնքան վուլգար է հակնված եղել, որ այդ տղամարդը որոշել է ոտնձգություն անել։ Բախի չի մի հատ դիմադրել։ Դե կներեք, խորթ հոր դեպք ենք տենց ունեցել։ Դա ֆանտաստիկայի ժանրից է։ Գյուղապետը, ով որ նաև ֆիզկուլտուրայի ուսուցիչն է, սեռական ակտեր տեղի ունեցել։ Իրա գործատուն էր իրան բռնել երեխան մեր իրա գիրկը նստած։ Մեր գագիկը գիտեք ինչ լավ քերի է։ Հենց այդ պահին, երբ որ երեխային բռնաբարելուց էր եղել, սեղանից իջնում են ու մտածում են երեխայի նկատմամբ սեռական բռնություն կատարելու մասին։ Ծառայություններ էր առաջարկել երեխայի միջոցով։ Ջրաչափի հաշվիչի դիմաց վաճառել է իր երեխային։ Բոլոր ատյաններում փակվեց գործը։ Ընկերներ, բարի երեկո, դուք դիտում եք Wine Talks-ը, ես Marina Gregն եմ։ Այսօր շատ կարևոր զրույց ենք ունենալու, այնպես որ հարմար տեղավորվեք։ Մինչ այդ կարող եք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, որպեսզի ոչ մի կարևոր զրույց բաց չթողնեք։ Ինձ կարող եք գտնել նաև TikTok-ում, Telegram-ում, Facebook-ում եւ Instagram-ում, հղումները ներքևում են։ Իսկ այսօրվա տրենդային հագուստիս համար շնորհակալություն եմ հայտնում գործընկերոջս Սիրքոչար բրենդին։ Սիրքոչար հայկականը նորաձև է։ Իմ հյուրը սեռական բռնության ճգնաժամային կենտրոնի ղեկավար Տաթևիկ Աղաբեկյանն է։ Դիմավորենք։ Այսօր մենակ արտակնա ծափահարում, բայց 5 հոգու ծափահարության ձայներ ասում։ Բարի երեկո Տաթևիկ ջան, շատ ուրախ եմ մեր ծանոթության համար։ Մենք փաստորեն վաղուց Facebook-ով friend ենք իրար, բայց արի ուտես նոր ենք իմանում։ Շատ ուրախ եմ, որ վերջապես մեր հանդիպումը կայացավ։ Իդեպ Տաթևիկին մոտ 20 անգամ զանգահարել եմ մեր հանդիպման համար, բայց պարզվեց ուրիշ Տաթևի էի զանգում։ Էդ էլ իմ բաց թողումը։ Տաթևիկ, մենք ապրում ենք մի քրիստոնյա սուրբ երկրում, որտեղ կարծես թե ամեն ինչ շատ պուպուշ է, լավ է, ոչ մի բան տեղի չի ունենում, ոչ մի բռնություն, բոլորը բոլորին սիրում են, քույրեր ու եղբայրներ են բոլորը, բայց արի ուտես, որ մեր երկրում կա մեդալի հակառակ կողմը եւ ոչ թե սեռական բռնության թվերը եւ դեպքերը քիչ չեն, այլ ահրելի շատ են ու շատ վատ դեպքեր ենք ոչ միայն ականատես լինում, այլև լսում։ Ես կուզեմ այսօր վերջապես մեր հաղորդման զրույցի շրջանակում բացենք մի քիչ մարդկանց աչքերը եւ այն մարդիկ, ովքեր մտածում են, թե շատ պուպուշ երկրում են ապրում այդ տեսանկյունից, հասկանան, որ պատկերն այդքան էլ լավը չի։ Ուզում եմ նախ շատ շնորհակալություն հայտնել, որ հրավիրել եք ինձ ու հնարավորություն եք ստեղծում, որ խոսենք իրոք այս շատ կարևոր թեմայի մասին։ Պետք է ասեմ, շատ խոստումնալից էր սկիզբը, որովհետեւ իրոք զարմանալի է, բայց միչև հիմա իրոք պատկերը ու մարդկանց վերաբերմունքը մեր երկրում կատարվող նման վատ երևույթներին իրոք այդպիսին է, հա, շատերը ուղղակի աչքերը կարող են փակել։ Մենք արդեն 16 տարի աշխատում ենք սեռական բռնության ճգնաժամային կենտրոնով ու մինչ օրս բավականին դեպքեր ենք ունեցել։ Սկզբնական շրջանում շատ քիչ էին դիմում սեռական բռնության դեպքերով, բայց ինչը կարողա թվա, որ որպես լավ պատկեր եմ ներկայացնում, բայց դրանով լավ, որ դեպքերը հիմա ավելացել են մեզ դիմողների, որտեղ այդ նշանակում է, որ ամեն դեպքում մեր աշխատանքը ինչ որ արդյունք է բերել։ Հա, ու մարդիկ ճանաչում են, ինձ թվում արդեն որոշ չափով իհարկե սեռական բռնությունը ինչ է, ու հասկանում են, որ պետք չի լռել։ Սկսել են դիմել մեզ։ Դա երևի թե մեխային հարցերից է, այդ լռելու մասով։ Ինձ հետաքրքիր է, ինչ տարիքի կանայք են հիմնականում ձեզ դիմում, ինչ բարդ իրավիճակներով պայմանավորված են ձեզ դիմում, եւ ամենասկզբից գանք, ոնց հասկացաք, որ կարելի է այսպիսի կենտրոն ստեղծել, այսինքն ինչքանով էիք վստահ, որ կդիմեն ձեզ։ Մենք սկսել ենք աշխատել ուղղակի երիտասարդների շրջանում, դասընթացներ էինք իրականացնում, միջև սեռական բռնության ճգնաժամային կենտրոնը ստեղծել ու սկսեցին դասընթացների ժամանակ ցավոք սրտի խոսել աղջիկները իրենց հետ պատահող դեպքերի մասին, ու նաև այդ ժամանակ դրսից Հայաստան եկող կամավորների հետ էլ էինք աշխատում, ովքեր հենց այն մեդալի ճիշտ կողմի մասով ներկայացվում էր, որ գալիս են իրենց հայրենիք, պետք է բոլորի հետ շփվեն, բարեհամբույր լինեն, ինչքան հնարավոր է ազատ ժամանակ անցկացնեն մարդկանց հետ, ավելի լավ իրենց երկիրը, հայրենիքը ճանաչելու համար, մարդկանց ճանաչելու համար, բայց բախվում էին շատ վատ իրականության։ Սկսեցին դիմել մեզ, ուղղակի պատմել այդ դեպքերը, ու կամաց-կամաց պարզա, որ ոնց որ
իրենք էլ էին հասկանում, որ ինչ-որտեղ դիմելու կարիք կա ու չկար նման կառույց։ Ու մենք ոնց որ մեր աշխատանքի ընթացքում հասկացանք, որ ճիշտ չի, որ սեռական բռնության, անգամ եթե Հայաստանը մի դեպք կա, բայց կառույց չկա, որը կարող է աջակցի այս մարդկանց, սկսեցինք ստեղծել։ Իհարկե սենց մթնոլորտում, բայց միևնույնա պիտի խոսանք տխուր բաներից, իհարկե, որովհետև մենք սկզբում սկսեցինք աշխատել կանանց հետ, որովհետև կանանց հետ աշխատանքի փորձ ունեինք, հետո 2010 թվականին առաջին երեխային նկատմամբ սեռական բռնության մի դաժան դեպք հայտնվեց մամուլում և բոլորս իմացանք դրա մասին, սկսեցինք այդ դեպքին հետևել ու հասկացանք, դեպքի մասին է խոսքը, ճիշտ ասած առաջին դեպքը, որ Հայաստանը ուղակի սենց ապշած էր, ճիշտ մենք էդ թվում, Նուբարաշենի թիվ 11 դպրոցում տեղի ունեցած դեպքերի մասին էր, երբ որ հայոց լեզվի ուսուցիչը տարիներ շարունակ բավականին մեծ թվով աղջիկ երեխաների նկատմամբ սեռական բնույթի տարբեր գործողություններ էր իրականացրել, ու շատ պատահաբար էր բացահայտվել այդ դեպքը, ու հետաքրքիր է, որ երբ որ այն մարդիկ, այն կամավորները, ովքեր իմացել էին դեպքի մասին, գործ էին հարուցել, մենք այն պահին սկսեցինք աջակցել դատական գործին, երբ որ իմացանք կամավորներից մեկի քույրիկի կողմից, որ քույրիկի նկատմամբ սուտ մատնության համար հոդվածը առաջադրվել և շատ մոտ էր արդեն, որ այդ աղջիկը պատասխանատվություն կրեր, իբրև սուտ տեղեկատվության համար։ Մենք այդ ժամանակ շատ կազմակերպություններ ուղղակի հավաքվեցինք, դեռ նման բան չէինք անում, սկսեցինք գնալ դատական նիստերին, բավական շատ մարդկանցով, պաստառներով, հա, բակում բղավելով, իրոք երևի այդ երևույթները տենց մոտավորապես 10 թվականից սկսվեցին կանանց կազմակերպությունների շրջանում, ու ունեցանք այդտեղ շատ դժվար ասել դրական արդյունք, որտեվ այդ մարդը դատապարտվեց ընդամենը 3 տարի 4 ամիս ազատազրկմամբ, ու շատ վաղուց ինքը արդեն ազատության մեջ է, ու իհարկե Հայաստանը իրականության մեջ, չգիտենք հիմա ինչով է զբաղվում, հնարավոր է նորից ինչ-որ մի դպրոցում ուղղակի աշխատանքի է տեղավորվել։ Չէ, բայց աբսուրդ է էլի, ուղղակի ուսուցիչը, ով սերունդներ է կրթում, ով դաստիարակում է ապագա սերունդներին, ապագա սերնդին, ստացվում է այսպես, որ դու չգիտես քո երեխան որտեղ է սովորում, ուր է գնում, դու չգիտես դպրոցի դասերի ժամին դպրոցում ինչ է տեղի ունենում։ Օրինակ, ինձ թվում է մի քիչ ավակ սերնդի համար դա ֆանտաստիկայի ժանրից է, որովհետև ուսուցիչը մեզ համար երկրորդ ծնող է եղել, միշտ այդ կերպարն է եղել, բայց հիմա ինձ համար, օրինակ, ես որ լսում եմ, դա աբսուրդի ժանրից ոնց որ լինի։ Հա, բայց իրականում երեխաները մինչև հիմա էլ ինչ որ տարիքից շատ ավելի շատ ժամանակ արթուն առնվազն անցկացում են դպրոցում, քան տանը։ Ու եթե, չգիտեմ, հիմա էլ չենք ակնկալում իրենցից երկրորդ ծնող լինելու պատասխանատվությունը, բայց իրենք որոշակի պատասխանատվության ու խնամակալության պարտավորություններ են էլի ստանձնում այն օրը, երբ որ մանկավարժ են դառնում։ Թվում է, թե այո։ Հետաքրքիր էր, որ այդ երեխեքը հասկացել էին, որ ինչ-որ բան սխալ է այդ ամեն ինչի մեջ ու որոշել էին պատմեին, այդ շատ կարևոր էր, որտեղ օրինակ երեխաների նկատմամբ սեռական բռնության դեպքում հաճախ իրանք ուղղակի չեն հասկանում այդ ինչա, երբ որ մեծանում են, չափահաս են դառնում, պարզ է իհարկե սեռական որոշակի գիտելիք դաստիարակություն են ստանում, հայտնի չի իհարկե որտեղից Հայաստանում, նոր սկսում են հասկանալ, որ իրանց հետ եղած դեպքերը սեռական բռնության դեպքեր են։ Մեզ ամենափոքր, ճիշտ ասած, դեպքը, որ ունեցել ենք, ամենափոքր տարիքի 6 տարեկան երեխայի դեպք է եղել, բայց հիմնականում ավելի շատ 13 տարեկանից վերև աղջիկների նկատմամբ է լինում ու իհարկե կանանց շրջանում, չենք բացառում, որ տղամարդկանց շրջանում էլ է լինում, հատկապես գիտենք, հա, որոշակի փակ, կիսափակ կառույցներում, բայց դրա մասին շատ քիչ է դեռ խոսվում, եթե անգամ ինչ-որ դեպքերի մասին պատահաբար մամուլում տեսնում ենք, չենք հասցնում գտնենք այդ մարդկանց ինչ-որ աջակցություն, հա, թե կուզ առաջարկելու համար, ոչ թե աղմուկ անելու, ոնց որ կոծկվում են այդ դեպքերը։ Տաթևիկ, որ ասում ենք սեռական բռնություն և թեկուզ երեխաների կամ կանանց նկատմամբ, այդ ամենայն աղմկահարույց դեպքերով, որ ձեզ դիմել են, եթե կարելի է, իհարկե կարող ենք մի երկու դեպքի մասին, այդպես որ շատ աղմկահարույց եղել է, կիսվել, պատմել։ Ճիշտ ասած, մեծահասակների դեպքում աղմկահարույցը շատ դժվար է ասել, որովհետև իրենք ընդհանրապես պատրաստ չեն խոսել իրենց դեպքերի մասին, իրենց անունից։ Ունեցել ենք դեպքեր, չեմ ասի, բայց կոնկրետ չեմ նույնացնի, հա, դեպքը, բայց երբ որ տենց հանրահայտ
շոու լրագրողների միջոցով դուրս է եկել բավականին շատ անձնական տվյալներով եւ այդ ժամանակ այդ կինը մեր շահառուն էր ու դեպքը իր այդ նոր էր պատահել ու ինքը շատ վատ հոգեվիճակում էր, այսինքն մենք իր այդ անձամբ կապի մեջ չէինք, ամեն ինչ ընկերուհու միջոցով էինք խոսում իր հետ ու ճիշտ ասած այն որ ցենց հազիվ հասել էինք այն վիճակին, որ ինքը պատրաստ էր գար մեր մոտ հանդիպման ու այդ հոդվածը եղավ, երբ որ նենց էր նկարագրված հոդվածը, որ ինքն էլ տեսել էր ու մի անգամից հասկացել էր, որ այդ իրա մասին է, ու դրանից հետո էլ ընդհանրապես նորից, ոնց որ նորից նույն վիճակում են հայտնվում իրանք, հատկապես երբ որ տրավման շատ նոր է, ու չեկավ մեր մոտ, այսինքն շարունակեցինք ինչքով որ հնարավոր էր ընկերու միջոցով աջակցել, բայց չեկավ այդ մարդը մեր մոտ անգամ։ Դեպք ենք ունեցել օրինակ սեռական բռնության կնոջ նկատմամբ, ով որ 8 ինքնասպանության փորձ արել, ու հաճախ երբ որ խոսում ենք ինքնասպանության փորձերի մասին, մարդիկ չգիտեմ չի Հայաստան համոզված են, որ դրանք տենց փորձեր են, բայց ինքը ուղղակի բախտի բերմամբ էր ողջ մնացել, բոլոր փորձերը բավականին լուրջ պլանավորված ինքնասպանության փորձեր էին, ու ասեմ, որ այս դեպքով օրինակ մենք քրեական գործողություններ ենք ծավալել եւ ոչ մի արդյունքի չենք հասել Հայաստանի Հանրապետությունում, որտեղ ուղղակի բոլոր ատյաններում փակվեց գործը։ Երեխաների պատճառաբանությամբ հիմքերը բավարար չէին, ապացույցներ չկան։ Թե այդ տղամարդը ուղղակի լավ ծանոթ ուներ այն ժամանակ։ Կար մի քիչ այդ բանը, իրական ինքը այնքան ծանոթ չուներ, ինչքան ուղղակի պաշտպանության նախարարությունում աշխատող, այն էլ ոչ ինչ որ պաշտոնյա, հա, ավել շատ պաշտպանության նախարարություն ծառայություն մատուցող անձի բարեկամ էր, ուղղակի փակվեց եւ ասեմ ձեզ իրական ինչն էր հիմքը, որ այդ անձի կանչելով, հա, իհարկե սպառնալիքի հիման վրա տեղ էր գնացել իր հետ։ Եվ այն որ ինքը իր ոտքով է մտնում այդ տեղը, դա այնպես էր մեկնաբանվել եւ իհարկե բոլորը քնչական համակարգում, հա, իրավական համակարգում պնդում էին, որ իրական պատկերն է, որ ինքը իրականում իր ցանկությամբ է գնացել։ Սեռական ակտեր տեղի ունեցել հարկադրաբար։ Այո։ Այսինքն ստացվում է, եթե դու հասուն կին ես եւ քո կամքով գնացել ես այդ վայրը, ուրեմն դու քո կամքով ես սեռական ակտի մեջ մտել, տվյալ ցավալիա, որ հիմա բարձրաձայն մենք որ է ստացվում, բայց իրոք ու այդ պարագայում, այսինքն եթե հատկապես սեռական բռնությունը չի ուղեկցվում ֆիզիկական վնասներով, հա, վնասվածքներով, որովհետեւ շատ ժամանակ սեռական բռնության մարդը երբ որ ենթարկվում է, սեռական բռնությունը ինքը միած սպეციფიკա ունի, երբ որ անձը, որը շատ արագ է, հա, ակտիվանում իր հոգեկանում, ինքը ուղղակի հայտնվում է ստուպրի վիճակում, կոչվում է հոգեբանական քարացում, ու ինքը ուղղակի վիճակի չի ոչ մի բան անի, հա, շատ դեպքերում իր սեռական բռնության ենթարկվող անձը կարա ուղղակի լացի, բայց դե դրան ուշադրությունով կդարձնի եւ հետո այդ որպես համաձայնության բացակայություն չի էլ մեկնաբանվում, հա, շատ ժամանակ մեզ ասում են, բախի չի մի հատ դիմադրել, լավ որ չէր ուզում, կամ այս բաները շատ են, հա, ասենք չափահաս կին է, մի փող չգտա որ փախնի, հա, նման բաներ շատ-շատ ենք լսում անընդհատ։ Ընդհանրապես մեր հասարակությունը այնքան պուպուշ է, որ երբ որ անգամ բռնաբարության կամ ցանկացած սեռական բռնության մասին ինչ որ լուր հոդված ենք կարդում լսում, մի անգամից մեկնաբանությունների տարափը սկսվում է, թող տոն չտար, թող թույլ չտար, հաստատ ինքը ուրեմն այնքան վուլգար է հագնված եղել, որ այդ տղամարդը որոշել է ոտնձգություն անել, դե կներեք։ Ու մեր հասարակությունը մշտապես մեղադրում է կնոջը, ոչ թե տղամարդուն, ոչ թե սեռական բռնություն ենթարկողին, այլ ենթարկվածին։ Որտեղից է դա գալիս, ոնց փոխել մտածողություն, որ մարդիկ հասկանան, որ բռնությունը առհասարակ եւ սեռական բռնությունը առավել եւս տեղ չունի արդարացնելու, ի՞նչ է նշանակում տոնա տվել։ Որտեղից է գալիսը շատ դժվար է միանշանակ ասել, բայց հիմա այդ իրավիճակը շատ սուր ունենք։ Այդ հոդվածը, որ ասում եմ, որ այդ աղջկա մասին լույս էր տեսել, ճիշտ ասած ես ինքս միջև կազմակերպություն հասնելը կարդում էի ճանապարհին կոմենտները, ու այն որ անգամ ես, որ փորձառություն ունեմ բավականին արդեն այս դեպքերի հետ աշխատելու, սենց նենց հիշում եմ, մտա կազմակերպություն, ասցի, երեխեք, իրական նկարը կա ինչ որտեղ այդ կնոջ, որովհետև այնքան մանրամասներ քննարկվում, իր հակա, հլը դրա հակածը նայ, այ սենց
տոնով։ Այսինքն թվում է, թե տեսնում են իրանք այդ մարդուն, որ քննարկում են, բայց բոլորի գլխում կա մի հատ կերպար, կնոջ, ով որ միակն է, որ կարա սեռական բռնության ենթարկվի, ու կա նաև այն ցավալի կերպարը ինձ թվում է, ով որ նաև արժանի է դրան։ Այս կա հաստատ, որովհետև եթե չլիներ, այսքան դաժան չէր լինի այս ժողովրդի իր կոմենտներում։ Այսինքն, եթե մենք համոզված ենք, որ այդ կինը օրինակ սխալ էր հագնվել, չգիտեմ, շպարը այնպիսին չէր, ուրեմն այդ դեպքերում սխալը ով է այդ չափը չափում ու կտրում, ո՞նց եք էլի, ուզում եմ հասկանալ, դիմում եմ այդ կոմենտ չիներին, ո՞նց եք հասկանում, որ այդ կինը օրինակ թեթևաբարոյա, որովհետև հագել է ոչ թե 30 սանտիմետրանոց կիսաշրջազգեստ, այլ ասենք 25, ո՞նց եք որոշում այդ բարոյականի ու անբարոյականի սահմանը, խոհանոցից շերեփը ձեռքին շատ հեշտ է կոմենտներ գրել։ Եվ ոչ միայն այդ, այլ նաև այդ վրաստիկ շերեփը ձեռքին, միշտ շատ կարևոր է բոլոր այս կոմենտ գրողներին փոխանցել, որ եթե սեռական բռնությունը երբևիցե պայմանավորված լիներ հագնվելով, արտաքին տեսքով, ուրեմն երկրներում, երբ որ կնոջ մարմինը բացարձակ փակ է, չեն լինի նման դեպքեր, բայց աշխարհում շատ ավելի մենք լեցուն վիճակագրություն ունենք, քան իհարկե Հայաստանում, ու այդ դեպքերը միշտ ամենտեղ լինում են։ Իրական ինձ թվում է հիմքում սեռական դաստիարակության պակասն է, որովհետև մենք այնքան անգրագետ ենք սեռականության մասով, իրոք անգրագետ ենք, մենք նաև ժամանակ առ ժամանակ հանդիպումներ ենք ունենում ու խոսում ենք, հա, տարբեր հարցերի մասին, և ես նկատում եմ, որ շատ չի փոխվի հիմա կերպարը, հա, այսինքն աղջիկը կարա ամուսնությունից մի օր առաջ ուղակի իմանա, թե իրան ինչ է սպասվում այդ օրը, ու շատ ժամանակ, որ խոսում եմ, սենց զարմացած ասում են, չէ, դե լավ, հիմա շատ բան է փոխվի, բայց ես նոր բոլորը Երևանի մասին են խոսում։ Այո, Կասկադի մասին։ Հա, իրոք էտա պատկերը, ու նաև ճիշտ ասած ու շարունակվում է շատ մարզերում, չեմ ուզում տարբերակում դնեմ, հա, ինչ որ զարգացվածության ու չզարգացվածության մասին չի, կրթության ու անկրթության մասին չի, ուղղակի շատ ավելի փոքր համայնքներում շատ ավելի վերահսկելի է այս ամեն ինչը, եթե օրինակ մենք այստեղ հնարավորություն ունենք, հա, անգամ ինչ որ ձևով մեր սեռական բռնության դեպքը թաքցնելու, մարզերում չի ստացվում, այսինքն ոչ մի դեպք չի եղել, որի մասին մանրամասն տեղեկությունը չտարածվի մարզում։ Տարիներով հատկապես ավակ սերնդի կողմից այդ կոմպլեքս այդ փակ լինելը եկել է, ես դեպքեր գիտեմ ու լսել եմ, որ երեխան մամային պատմել է, որ հայրացուն կամ հենց հարազատ հայրը ինչ-որ սեռական ոտնձգություն է արել, ու այդտեղ ծնողը մի անգամից այսպես փակվում է և կամ երեխային չի հավատում, կամ որոշում է, որ այդ մասին չպետք է բարձրաձայնել, որովհետև ամոթ է։ Ոնց այդ ամոթը վերացնենք, որ մարդիկ հասկանան, որ ոչ միայն կարելի է, այլև պետք է խոսել այդ մասին, պետք է բարձրաձայնել, պետք է դիմել կազմակերպությունների, օրինակ ինչպիսին, որ ձերն է, և համ խնդրին լուծում տալ, համ կանխարգել դրանով, և համ էլ, որ այո, պատասխանատուն մեղավորը պետք է պատժվի օրենքի ողջ խստությամբ։ Չգիտեմ այդ օրենքը ինչքանով է օրենք, բայց դե ինձ թվում է, պիտի սեռական դաստիարակությունը պարտադիր դառնա։ Իրոք դրանով շատ հարցեր ենք լուծելու, բայց որակյալի մասին է խոսքը։ Շատ ժամանակ, որ խոսում ենք, մեկ էլ լսում ես կողքից, որ ասում են, թե ծնողը պետք է կրթի, բայց այդ ծնողը ինքը չկրթվածն է։ Այսինքն, եթե տարական բան, հա, եթե ես չեմ լսել ոչ մեկից իմ հետ ոնց են խոսում, ես չեմ խոսալու իմ երեխում հետ, որովհետև եթե դաշ գրքեր, եթե անգամ գրքերում կարդացի, մշակույթ կա խոսելու սեռականության մասին։ Միանշանակ հաստատա, որ պիտի ծնողի վրայից այդ պարտականությունը վերցնենք։ Կրթական հաստատությունը դա պարտավոր է անի, ու պետքա ճիշտ ասած շատ փոքր տարիքից սկսի անել։ Մենք, չգիտեմ, եթե տեղյակ եք, բայց 2018 թվականին մի հատ տենց աղմկահարույց գրքույկ հրատարակեցինք, իրականում դա գիրք որպես մեկնաբանվեց, բայց ինք ուղղակի ներկելու գրքույկ էր, 8 էջ երևի ամենաշատը, որտեղ շատ տարական ինֆորմացիա էր 3-6 տարեկան երեխաների ծնողների համար, և հստակ գրված էր վրան, ուղղակի կար սենց ինֆորմացիա, հա, քո խոզանակը անձնական է, եթե նամակ է ստացել, վրան քո անունը գրված չի, մի բացի այն անձնական է։ Մի քիչ հետո իհարկե ավելի ծավալվում ենք նրա այդ կապված, թե ով իրավունք ունի երեխայի մարմնին կպնի, խոսվում էր կարևորության մասին, որ եթե բժիշկի է ստանում, օրինակ, պետք է երեխային ասես,
Հա, մենք շատ ժամանակ ձերքից բռնում ենք, անգամ եթե ենթադրենք, չեմ, բարձր ջերմություն ունի, տանում ենք ու բժիշկը կարա ինչ գործողություն, որ կարիք կա այդ պահին անելու, անի, հա, երբեք չենք զգուշացնում երեխային։ Կար նաև մի դրվակ, որ եթե քեռին ուզում ա քեզ համբուրի, իսկ դու չես ուզում քեզ տհաճա, թույլ մի տուր։ Եվ ծնողի խորհուրդների մեջ գրված էր, որ դուք պետք է աջակցեք երեխային այդ հարցերում, հա, որտեղ փոքր երեխան ինքը երբեմն չկարա իրան պաշտպանի։ Նախ մեր միջոցառման ժամանակ եկան բավականին մեծ խումբ տղամարդկանց, այն տղամարդկանց, որ պարբերաբար իրանց մոտ հակագենդերային հիստերիա է սկսում Հայաստանի Հանրապետությունում, այդ օրվա թիրախը մենք ենք։ Չէ, ուղղակի կան, որ մենք պղծում ենք, մենք այլասերում ենք իհարկե բոլորին, ոնց թե 3 տարեկան երեխայի, բայց այնքան մանիպուլացված էր այդ ամբողջը, որ մեկը իրանցից օրինակ չկանգնեց, ասի մի րոպե, բայց 3 տարեկան երեխան կարդալ չգիտի, այսինքն ակնհայտ է, որ դա ծնողի համար է։ Վերջում 2 էջ կար ընդամենը, որտեղ գրված էր ծնողին հենց, հա, ու վերևում նշված էր, որ դա ծնողի հատվածն է, կար մի հատ կայք, որը սեռականություն.org-ն էր, որտեղ գրված էր սեռականության մասին հայալեզու տեղեկատվություն կարող եք ստանալ, եւ մեր կայքը սեռական բռնության մասով։ Այդ ամեն ինչը նրանից էր, որտեղ սեռականություն.org կայքում ուղղակի սեռական կողմնորոշման մասին գրագետ ինֆորմացիա կար նորից ծնողի համար։ Բայց այդ ուղակի սարսափելի մի հատ երևույթ էր, այ, որ եկել էին, շրջապատել էին մեզ, անգամ մեր, ոչ մեր կազմակերպության ներկայացուների, բայց մասնակիցների վրա ձվով փորձել էին հարվածել իրանց, հետևներից էին ընկել, անգամ երբ որ դուրս էինք եկի արդեն։ Ու նենց էր մանիպուլացվել այդ ամեն ինչը, որ սենց լավ էր իհարկե, որտեղ բոլորը իմացան սեռական բռնության ճգնաժամային կենտրոնի մասին, անգամ մեր այդ ժամանակ նոր ընտրված վարչապետը առիթ ունեցավ ստիպված խոսելու մեր ձեռնարկի մասին, ինչը որ լավ էր իհարկե մեր կազմակերպության համար, բայց մյուս կողմից հաստատ հանրապետության կարևորագույն մշակումը չէր, որի համար պետք է այդ օր անպայման նորից մանիպուլացված հարց իրեն տրվեր։ Բայց որ ասում եք վարչապետը վերջապես խոսեց, ինչև այդ չէին խոսել երբևէ կամ որևէ այլ ղեկավար չէր խոսել։ Հիմա էլ չենք խոսում։ Հիմա էլ չենք։ Սեռական բռնության համար մենք ոչ մի պետական ընդհացակարգ չունենք։ Պատկան մարմիններ, պետություն ոչ մի բան չի անում։ Հիմա ունենք մի քիչ առաջընթաց, մասամբ, բայց այսօր սեռական բռնության ենթարկված անձը Հայաստանի Հանրապետությունում չի ստանում ոչ մի աջակցություն պետական։ Այսինքն, եթե մեր կառույցը չի գտել, ինքը լրիվ միայնակ է։ Եթե օրինակ, հա, ամբաստանյալին բռնարարին միշտ հանրային պաշտպանա տրամադրվում, գիտեք, երևի իրան ներկայացնելու համար։ Սեռական բռնության ենթարկված անձը չէ։ Եթե դիմում են մեզ եւ պետքա բժշկական հետազոտության կամ թե իր ֆիզիոլոգիական վիճակի եւ թե հնարավոր, հա, հղիության կանխարգելման սեռավարակների հետազոտության, եթե մենք չենք վճարում կամ ինքը վճարունակ չի, չի անում պետությունը ոչ մի բան։ Եթե գործը չի հարուցվել, այսինքն Հայաստանում, եթե սեռական բռնության ենթարկված կինը ուզում է ինչ-որ մի բան ստանա, գոնե դատաբժշկականի մակարդակով, պետք է անպայման գնա ոստիկանություն։ Իսկ էլ շատ սխալ է, որտեղ ոստիկանություն շատերը չեն ուզում ու պատրաստ չեն դեպքից հետո։ Դեպքից հետո էլ մի քանի օր, որ անցնում է, իրանք արդեն անպայման բոլոր հետքերը վերացրած են լինում սեռական բռնության, այդ ոնց որ սեռական բռնության մյուս էֆեկտն է։ Երբ որ անձը միանգամից իր մոտ առաջանում է կեղտոտ լինելու զգացողություն ու ինքը շատ արագ ուզում է ինչքան հնարավոր է իրան դրա մասին հիշացնող բան կա վերացնի, հա, լողանա, շորերը վերացնի ու վերջ։ Իսկ մեր այսօրվա դրությամբ օրենսդրությունը եւ բոլոր քրեական գործընթացները միայն ապացույցի հիման վրա են, փաստացի պես հոգեբանական չէ։ Սենց լավ չի իհարկե, որ խոսում եմ այս հաղորդման շրջանակներում, որովհետև մարդկանց մոտ տպավորություն չստեղծվի հանկարծ, որ դիմել չարժի մեկա, ոչ մի բան չենք։ Չէ, իհարկե, մենք այսօր խոսում ենք այս մասին, հարգելի դիտողներ, որպեսի նախ, եթե կան մարդիկ, անպայման դիմեն ու չամաչեն, եւ երկրորդ, մեդալի մյուս կողմում գտնվող մարդիկ, ովքեր իրենց տներում են եւ կարծում են, որ իրենց պատուհանից այն կողմ կյանք այլ կերպ է, հասկանան, որ չէ, մենք գտնվում ենք մի իրականության մեջ, որ ուղղակի մեդալի մյուս կողմում կանգնած են կանայք, կանգնած են անչափահաս երեխաներ, աղջիկներ, ովքեր փաստացի հայտնվել են
Անկապ չգիտեմ այդ բառը ինչ բառ գտնեմ, որ ասեմ, հայտնվել են այնպիսի իրավիճակում, որ իրենց կյանքը հետոն էլ չեն պատկերացնում, որովհետև այդ մարդիկ այնքան մեծ տրավմա են ստանում, հոգեբանական այնքան մեծ ճնշում, ճնշվածություն, որ շատ դժվար է հետո գնալ առաջ, ու երևի թե այդքան այդ ֆիզիկական բռնության զոհը չեն դառնում, ինչքան որ հետագայում այդ հոգեբանական ճնշվածության հետևանքով իրենք իրենց կապանքների են ենթարկում, մյուս կողմից էլ հասարակությունը պետք է հասկանա, որ կա խնդիր, ու այդ մասին պետք է խոսել եւ չպետք է քարկոծել այն մարդկանց, ովքեր ենթարկվում են բռնության։ Մի քիչ որ ոգևոր ենք բոլորին, ասեմ, որ իրական մենք շատ լավ արդյունքով էլ դեպքեր ունենք իհարկե, միջև 10 տարի ազատազրկման վճիռներ ունենք, այսինքն այնպես էլ չի, հա, որ եթե օրինակ դիմում են եւ սպասեմ անցնի, կներեք, եթե օրինակ դիմում են եւ փաստաբանը շատ կարեւոր է process-ում, եթե փաստաբանի ներգրավվածությունը կա, լավ արդյունքներ ունենում ենք։ Մենք արդեն 50 քրեական գործով ներկայացվածություն ենք ունեցել մինչև հիմա, շատ երկար են տևում այս դեպքերը, բայց ունենք նաև բավականին շատ արդյունքներ։ Մի քիչ երեխաների դեպքում ավելի հեշտ է ստացվում ամեն ինչ, որտեղ երեխան պաշտպանված է օրենքով ավելի։ Չափածների դեպքում մի քիչ ավելի դժվար, բայց չափածների դեպքում պատիժների շարքում ամենաբարձրը 7 տարին ենք ունեցել, 7 տարի ազատազրկման որոշում ունենք։ Եթե ձեզ հետաքրքիր են Wine Talks-ի զրույցներն, ապա անպայման բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքին, որպեսզի ոչ մի կարևոր հաղորդում բաց չթողնեք։ Կարդացի, որ այնպես չի, որ անծանոթ մարդիկ են կանանց եւ աղջիկներին ենթարկում սեռական բռնության։ Հա, այդպես էլ է լինում, պատահում է, բայց հիմնականում ամեն երրորդ կինը աշխարհում ենթարկվում է սեռական բռնության մերձավորի կամ թեկուս հենց իր զուգընկերոջ կողմից։ Մեր դեպքերով էլ է այդպես։ Այդպես է։ Հիմնականում մեր դեպքերով բոլոր դեպքերում բռնարարները ծանոթ մարդիկ են։ Ունեցել ենք միայն, գիտեք, այդ սեռական ոտնձգության դեպքեր հանրային վայրերում, հա, տրանսպորտում պատահած հանրային վայրերում, գիտենք, հա, այդ դրսևորումը, որ կա մեր սեռական օրգանը ցուցադրելու, այդ դեպքերում են հիմնական անծանոթ բռնարարները եղել։ Սեռական բնույթի տարբեր գործողությունների բռնաբարության դեպքերով մենք չենք ունեցել ուղղակի անգամ անծանոթի դեպք, իսկ մինչև օրս մենք արդեն 219 դեպքի հետ ենք աշխատել, որոնցից 91-ը անչափահասների դեպք է եղել։ Անչափահասների դեպքում ոչ միայն ուղղակի ծանոթ է, այլ նաև բավականին մոտ մարդ, հա, կամ իր անմիջական ընտանիքի անդամ, կամ շատ մտերիմ հարևան, ով որ բավական, այսինքն այն նույն վստահության համակարգը աշխատում է, որը որ բարեկամների, ազգականների դեպքում։ Ելում ունի այդ ընտանիք եւ վայելում է այդ ընտանիքի վստահությունը, ու միտեղ որ մեկը ասի, բոլորը կապշեն, կասեն հնարավոր չի։ Մեր գագիկը, գիտեք, ինչ լավ քերի է մեր երեխաների։ Ու այդ Նուբարաշանի դեպքը որ եղավ, նենց հետաքրիր, այդ մարդը ուրեմն բերել էր դատարան ու ներկայացնում էր իր հարևանների երաշխավորագրերը, անգամ այդ տարի կրթության նախարարությունն էր իրան երաշխավորագիր տվել որպես լավ մարկավար, ու բավականին էր տարիքով արդեն, բավական եւ մի 30-40 տարվա էլ մանկավարժական ստաժ ուներ, ինքը ընտանիք ուներ ու երեխաներ ուներ, էս էլ է, հա, կարծրատիպ, երբ որ բոլորս համոզված ենք, որ սեռական բռնության բռնարարը անպայման այդ ինչ որ մեկն է, ով որ տենց իր սոցիալական կյանքը մեր պատկերացրած մեդալի կողմում չէ, այսինքն ինքը ընտանիք չունի, երեխա չունի եւ այլն, ու եթե այն մարդկանց մասին է սկսում խոսալ, որ ընտանիք ունեն, անգամ ֆինանսական առումով լավ են ընտանիքին պահում, միանգամից կասկածը ավելի ուժեղանում է, հա, ոնց ինքը նենց լավ մեր մասին հոգա տանում, բայց օրինակ խորթ հոր դեպք ենք տենց ունեցել, որ բավական երկար ժամանակ երեխայի մաման ասում էր, ինքը բայց նենց հա սիրում իրան, նենց լավ հոգա տանում իր մասին, բայց իրա գործատուն էր իրան բռնել երեխան մեր իրագիրկը նստած, ու միանգամից բարբախտաբար զանգել էր ոստիկանություն, թե չէ եթե մամային մնար, չգիտենք ինչ կլներ այդ դեպքի հետ։ Եվ հիմնականում դրանք այն տղամարդիկ են, ովքեր հայկական ճող սեղանների շուրջ ճող կենացներ են ասում, խմում են ապագա սերնդի կենացը, որովհետև մեր երկրում երեխան
ամեն ինչ է մեզ համար, մեր ապագան է, մենք ճանում ենք շատ երեխաներ ունենալ, որովհետև իրենք են մեր ապագան, մենք հպարտանում ենք մեր երեխաներով, բայց դրանք այն տղամարդիկ են, ովքեր այդ նույն սեղանների շուրջ այսպես խմում են երեխաների կենացը և սեղանից իջնում են ու մտածում են երեխայի նկատմամբ սեռական բռնություն կատարելու մասին։ Իրականում մի քիչ սկզբում խոսեցինք սեռական բռնությունը ինչի է լինում։ Ընդհանրապես սեռական բռնությունը ինքը գենդերային հիմքով բռնություն է ու ամբողջ բռնության տեսակների հիմքում հենց իշխանության խնդիրն է, ու հիմա որ այս օրինակը բերում եք, այդ լավ տղամարդիկ սեղանի շուրջ նստած, ովքեր իրավասու են բարձր կենացներ ասելու եւ այլն, նաեւ այդ արտոնյալ տղամարդիկ են, հա, որովհետեւ փոքր ժամանակվանից միայն նրա համար, որ իրանք տղա են ծնվել, հա, դեռ չգիտենք ինքը լավ կսովորի թե չի սովորի, չգիտենք ընդհանրապես այս կյանքում ինչ որ մեկը կդառնա, ոչ թե մեկը հայտնի, այլ մեկը անգամ իր շրջապատի մարդկանց թեկուս, հա, համար։ Բայց արդեն իսկ որ ինքը տղա է ծնվել, ինքը շատ ավելի բարձր է, քան նույն տանը ծնված աղջիկը։ Ու կա նաև հստակ այդ բանը, որ քեզ ամեն ինչ կարելի է, դու ինչ ուզես, պետքա ստանաս։ Մենք ունենք շատ դաժան դեպքեր, սեռական կողմնորոշմամբ տարբերվող, հա, տենց պետք ասեմ, երևի որ մարդկանց համար հասկանալի լինի, տարբերվող են մեդալի այս ճիշտ կողմի մարդկանցից, երբ որ օրինակ կարելի խմբակային բռնաբարություն աղջկա նկատմամբ, ով որ սխալ կողմնորոշմամբ, հա, դա կոչվում է ուղիղ բռնաբարություն, հա, եւ ունեցել ենք դեպք, ճիշտ ասած, երբ որ իր հարազատ եղբայրն է խնդրել, որ իր ընկերները բռնաբարեն իր քրոջը, համոզված լինելով, որ դրանից դու ինքը ուղղվելու ես, այսինքն միչև ուր, թվում է թե ոնց որ այս գենդերային անհավասարությունը, բոլոր գենդերային խնդիրները թեթև բաներ են, հա, մենակ խոսքը գնա նրա մասին, ով որտեղ մեքենա քշի, ժամանակին որ խոսում ենք դրա մասին, ասում են, հա, ուզում եք, որ կինը նստի ոտը ոտին գցի ծխի, այդ էր ամենաահավոր կնոջ մասին պատկերացումը։ Տեսեք, քրական օրենսգրքի 112-րդ հոդվածն է բռնաբարության մասին, եւ այստեղ նշված է, որ բռնաբարությունը, որը կատարվել է մի խումբ անձանց կողմից, կամ անչափահաս աղջկա բռնաբարությունը, պատժվում է ազատազրկմամբ 5-ից մինչև 15 տարի ժամկետով։ Ինձ հետաքրքիր է այդ աղջկա դեպքի հետ կապված, ուր են հիմա այդ տղաները, չի դիմել ինքը, լավ աղբերները։ Այո, այդ ցավալի դեպքերից է, երբ որ ինքը ուղակի պատրաստ չէր դիմելու, ինքը մեզ դիմել էր արդեն չափահաս տարիքում, ու նաև ասեմ, որ եթե անգամ չափահաս տարիքում չդիմեր, շատ մարդիկ Հայաստանի Հանրապետությունում, այդ թվում նաև որոշակի պարտականություններ երեխայի նկատմամբ ունեցող, պարտավորված չեն իրան մասին, իր սեռական բռնության դեպքի մասին հայտնելու, այսինքն այնքան կարգավորումների բաց ունենք, կամ օրինակ որ դպրոցը իմանում է, չգիտի դպրոցը ինչ անի, մի հատ ուրիշ դեպք էլ հայտնի դարձավ հեռու մարզերից մեկում, երբ որ գյուղապետը, ով որ նաև ֆիզկուլտուրայի ուսուցիչն էր, հենց այդ պահին, երբ որ երեխային բռնաբարելուց էր եղել, այդ պահին հենց երեխաները դուռը բացել էին, տեսել էին, վազել էին ու կանչել էին փոխտնորեն, տնորեն եւ այլն, բայց քանի որ ինքը գյուղապետն էր եղել, ոչ մեկ ռիսկ չէր արել անգամ մոտենալ։ Հետո բարեբախտաբար բացահայտվեց, ինքը իր պատիժը կրում է, բայց բարեբախտաբար բառը շատ հաճախ ենք, չէ՞, ասում։ Բարեբախտաբար ազատազրկմամբ։ Հա, իսկապես ազատազրկված է։ Ազատազրկմամբ էր, որտեվ շատ ուժեղ հապացուցիչ էր։ Ուզում հասկանալ մեր օրենքը, որը որ մշտապես Հայաստանի օրենքը, օրենսգիրքը թույլ է տալիս շրջանցել ինչ որ ձևով օրենքները, այդ մանևրելու տեղը ունենք։ Այս դեպքում նորմալ գործում է։ Կա արդարություն։ Եթե ապացույցներ կան, նորմալ գործում է։ Մենք օրինակ տեսեք, դուք հիմա ասեցիք այդ հոդվածը, մենք երբեցե 15 տարվա ազատազրկում չենք ունեցել, 10 ունեցել ենք երեխաների դեպքում, 7-ը իրոք մաքսիմումն էր, մի հատ դեպք հայտնի դարձավ, ու ինչ եմ ես ասում, որ հայտնի դարձավ, որովհետև այդ աղջիկը ինքը որոշում կայացրեց, ու կարող եմ ասել դեպքի մասին, որովհետև ինքն էր խոսել իր պատմության մասին, ոչ թե Շամշյանը։ Ուրեմն ինքը Լոռի մարզում ուղակի կամավոր էր, ու ճանապարհին հեծանիվով գնալուց մի հատ տղայա իրան մոտենում, ու գիշերվա ընթացքում բավական երկար ժամանակ շատ տարբեր դրսևորումների էր ենթարկվել,
Հաջորդ օրը, քանի որ ինքը օտար երկրյա քաղաքացի էր, դե շատ ավելի խառնվել էինք իրար, տենց մի քանի օրում բոլոր գործողությունները կազմակերպել էին, 4 օրում այս խղճ աղջկան այդ հոգեվիճակում տարել էին բոլոր տեսակի փորձաքնություններին ու նախաքնության ավարտ էին ձևակերպել 4 օրում։ Այն որ մեկ-մեկ տխրում ու բողոքում եք, որ երկարատևում, բայց այս խղճի դեպքում էլ ու ինքը պատմում էր դրա մասին, ասում էր հաջորդ օրը ահավոր վիճակում էի, որ եկան ինձ, ասցին չէ, պիտի անպայման գնանք տեղի զնություն անենք, տեղի զնությունը մի հատ պրոցեդուրա է, որ այդ մարդու ձեռը բռնում են, մենք տենց անչափահասի ենք ունեցել դեպք, տանում են ու ասում են դե ցույց տուր, այ որտեղ որ պահը ու ինչը կատարվեց, ու ինքը պարտավոր է տեղով անգամ, հա, մի բանա որ գոնե նստած պատմում ես, մի բանա որ էլի նորից այդ նույն տեղն են քեզ տարել, ինչևէ անցել գնացել էր, ինքը ցավոք սրտի մենք արդեն դատական գործընթացում գործին միացանք, որովհետև ինքը ինքնուրույն լեզու չիմանալով հասկացել էր, որ մի բան այն չի գործընթացում։ Ուրեմն գործողությունների ընթացքում ակնհայտ բռնաբարության փորձ կար, բայց քննիչը դրել էր միայն սեռական բնույթի բռնի գործողությունները որպես հոդված, հա, հիմա դուք նոր օրենսգրքի հոդված կարդացիք, բայց նախկինում մենք ունեինք մի հոդված բռնաբարության մասին, մի հոդված սեռական բնույթի բռնի գործողությունների, եւ եթե ինքը երկու հոդվածով լիներ անգամ բռնաբարության փորձը, պատիժը կրկնակի կլիներ, մենք ուղակի բաց թողեցինք երկրորդ հոդվածի հնարավորությունը, որտեղ ինքը այդ աղջկան հարցրել էր, ասել էր, քո կարծիքով ինքը ուզում էր քեզ բռնաբարեր։ Ու այս աղջիկը ուղակի ասել էր, ես չեմ կարա հիմա ասեմ ինքը ինչ էր ուզում այդ պահին, բայց ակնհայտ էր, որովհետև թե դիրքը գործողության, թե նախապատրաստումը այսպես ասած, ակնհայտ ապացույցում էր դրա մասին։ Մենք տենց ուղակի մի հատ բավական ավելի լուրջ հոդված, բավական լուրջ պատժով կորցրեցինք այդ դեպքում, հայ, բայց ինքը ազատազրկվեց միայն սեռական բնույթի բռնի գործողությունների համար։ Արմավիրի մարզում մամուլում էլի մի հատ հոդված էր հայտնվել, երբ որ ծնողը իր 13 տարեկան երեխային առաջարկել էր, ծառայություններ էր առաջարկել երեխայի միջոցով, չգիտեմ էլ ոնց ասեմ այդ մարդուն, այն մարդու, որ գարցա ջրաչափի ցուցմունքն ա վերցնում, ջրի մարդուն, այո, որ ջրի մարդը իրանց ավելի ցածր գումար դներ, ու այդ մարդը ազատազրկվել էր դրամական տուգանքով։ Ուզում եք ասել ջրաչափի հաշվիչի դիմաց վաճառել է իր երեխային, բռնաբարություն չեր եղել, սեռական բնույթի գործողություններ էին եղել, այո, եւ այդ մարդը ազատազրկվել էր դրամական տուգանքով, ու մենք որ այդ իմացանք, ձեռնամուխ եղանք օրենքը փոխելու։ Հիմա դու կարծում ես 2-ից 7 տարի լավագույնը դրամական տուգանքը չկա։ Ես տեսա մայիսի 3-ից աշխատավայրում արգելվում է սեռական բնույթի գործողությունները գործընկերոջ հանդեպ, հիմա թվում է թե ինչ որ հա ինչ, սովորական բան ենք ասում կամ զարմանում ենք, մենք բոլորս քույրեր ու եղբայրներ ենք, ոնց կարող է աշխատավայրում սեռական բնույթի ինչ որ ոտնձգություն տեղի ունենա, բայց փաստորեն սա կարծում եմ մեծ ձեռքբերում է, նաև ձեր կենտրոնի համար շատ կարևոր է այս օրենքի ընդունումը։ Այո, ու շատ լավ ասեցիք, մայիսի 3-ից արգելվում է, ոնց որ միջև հիմա կարելի է, հա, բայց մայիսի 3-ից արգելվում է, բայց կարևորը հիմա արգելվում է ու գրած է, նկարագրված է, շատ իհարկե լծակներ չունի գործադուն այսօրվա դրությամբ եւ այդ ուղղությամբ պետքա դեռ աշխատենք, բայց կարևորը որ հիմա սահմանված է, ակնկալվում է, որ յուրաքանչյուր գործադու պետքա ունենա ներքին կարգապահական ինչ-որ մի բան ներդնի, հա, իր կառույցի ներսում, ու նաև ենթադրում է, որ պետքա իրազեկի դրա մասին իր աշխատակիցներին, այսինքն եթե անգամ ինչ-որ մեկը սեռական ոտնձգություն իրականացնում առանց հասկանալու, որ դա սեռական ոտնձգություն է, կամ ինչ-որ մեկը լռում է, որտեղ մտածում է, որ լավ, երևի ուղակի դուր է եկել, նեղվում է, չնայած ճնշված է իր անձգում, բայց դա չի խոսում, որտեղ որպես կանոն պաշտոնի չարաշահման հարց կա այստեղ բոլոր հիմնական դեպքերում, հա, որ մի քիչ միշտ ավելի պաշտոնով բարձր անձինք են դա իրականացնում, որ կաշկանդված դու լինես ու ավելի շատ պատճառներ ունենաս լռելու։ Գոնե հիմա կիմանան, որ այս կառույցում դա արգելվում է, նախ կճանաչեն ինչն է արգելվում, հետո այնտեղ կա հնարավորություն, հա, որ ինքը կարող է նկատողություն անի սեռական ոտնձգության հիման վրա, հետագայում հնարավոր է նաև աշխատանքից ազատելու
որոշում կայացնի գործատուն։ Այս իրոք կարևոր գործողություն էր։ Բայց օրինակ մենք եթե հիմա թողնենք այս ուղակի օրենսգրքում փոփոխության մակարդակում, շատ բան չի փոխվելու։ Այսինքն, ստեղ օրինակ պետությունը չի նախաձեռնում ոչ մի բան, հա, իրազեկման մասով, հետևելու, որ բոլոր գործատուները ունենան անպայման դա։ Բայց գոնե հիմա գործավարուհին, ով գնում է ընդունվելու աշխատանքի որպես գործավարուհի, հանգիստ կլինի, որ ինքը իսկապես լինելու է գործավարուհի, ոչ թե կես դրույքով գործատուի սեռական ցանկությունները բավարարող օբյեկտ։ Ինչու մեր երկրում չկա աջակցություն այդ կենտրոններին։ Ես էլի շատ կարևոր կենտրոնների ծանոթ եմ, գիտեմ, ղեկավարները խոսում են եւ ասում են, որ դե մեր հույսը մենք ենք անում, կամ չգիտեմ, մարդիկ ուղղակի որոշում են գալ, միանալ եւ օգնել։ Ինչի կարիք դուք հիմա ունեք, որ կուզեիք բարձրաձայնել այդ մասին։ Ես կուզեի իրական, որ սեռական բռնության ենթարկված անձը ուղղակի պարտավորություն ունենար պետությունը իր մասին հոգ տանելու, հա։ Եթե օրինակ բերեմ ընտանեկան բռնության պարագայում, չեմ ասում, որ հիմա ամեն ինչ ընդդիր աշխատումա, որտեղ օրենք ունենք, բայց երբ որ հենք ունես, դու հետո կարող ես վատ աշխատող ինչ որ իրավիճակները լավարկես։ Սեռական բռնության ենթարկված անձը, որ պաշտպանված լինի, այսինքն օրինակ սոցիալական աջակցության ապահովում ունենա, առողջապահական իրավունքի իրացման հնարավորությունը ունենա, որ արդեն նշեցի, փաստաբանական, հա, հանրային պաշտպանի միջոցով փաստաբանական աջակցություն ստանալու հնարավորություն ունենա, մենք էլի իր կողքը կլինենք իրան քաջալերելու եւ այլնի համար, հա, մենք իրոք պատրաստ ենք շատ բան անելու, բայց չի կարա մի կազմակերպությունը օրինակ ունենա 15 փաստաբան, 30 փաստաբան։ Իսկ այսօր ես չունեմ, չեմ տիրապետում այդ վիճակագրությանը, բայց պատկերացնում եմ օրեկան, քանի հանրային պաշտպանա բռնարարի պաշտպանում, հա, ինչքան մարդ է այդ ուղությամբ այսօր օրինակ աշխատել։ Հաստատ շատ են եղել, որտեվ իրականում պետական կառույցներում շատ ավելի շատ դեպքեր կան, ցավոք վիճակագրություն չի վարվում, նաև վիճակագրություն չի վարվում, որտեվ երբ որ դիմում ենք օրինակ իրավապահ համակարգին, խնդրում ենք, որ մեզ վիճակագրություն տան, ասում են, մենք չենք վարում։ Եվ դա նորմալ պատասխան է այսօրվա համար, որտեվ հրահանգ չկա, պահանջված չի։ Այդ մարդիկ մի քիչ առաջելի ասացի, հա, ենթարկվում են սեռական բռնության, իրենց հետ տեղի է ունենում շատ վատ բան, ու դրանից հետո ինձ թվում է, չգիտեմ, ենթադրում եմ, կեսը կամ դուրս են գալիս այդ վիճակից, կամ մնում են այդ ծանր հոգեբանական վիճակում, որը հնարավոր է հետո չանցնի կամ երկար տարիներ պահանջվի վերականգնվելու համար։ Այդ մարդիկ կարողանում են իրենց վերագտնել, չգիտեմ, աշխատանքի միջոցով կարողանում են դուրս գալ մարդամեջ, և ինչ շամկետներում։ Խնդիրները ինձ թվում է ամենաշատը, որի հետ իրանք ստիպված են լինում բախվել, ու ամենաուժեղ հետևանքը սեռական բռնության, որ լինում է, այդ մեղքի ու ամոթի զգացումն է։ Քանի որ մենք ենք մեծանում այս հասարակության մեջ, անգամ եթե այդ քո կյանքի առաջին փորձառությունն է, ենթադրենք սեռական բռնության, ոչ էլ ծանոթ ես ունեցել, որ լսել ես, բայց այդ որոշակի մեղադրական ինֆորմացիայով մենք էլ ենք մեծանում, ու երբ որ մարդը ենթարկվում է սեռական բռնության, ինքը միանգամից համոզված է ու ունենում է մեղքի զգացում, ինքն է իրան մեղավոր զգում դրա համար։ Ամենադժվար բանը այն, որ իրանք են հաղթարում, ու ստեղ մենք իրանց, ինձ թվում է, քիչ ենք կարողանում շատ օգնենք, որտեվ ամեն օր իրանց կողքը չենք ֆիզիկապես, մյուսների հարցակումներն են, հա, եթե հանկարծ ինչ-որ մեկը իմանա, այդ իրական դժվարությունն է, որտեվ եթե անգամ ոչ մեկ չգիտի, ինքը անընդհատ այդ իր մեջ պահելու, թաքցնելու, զգուշ լինելու, ուշադի լինելու, որ ավելորդ անգամ չլացի, չտխրի եւ այլն, ինքը պիտի տենց ապրի, հա, եթե չի ուզում, որ իմանան։ Եթե իմացան, անպայման վատ բան էր, շատ բացասական, այդ նույն մեղադրողական մտքերը, հետո ինձ թվում է նաև իրանք էլ են, չէ՞, ախր մամուլում տեսնում այդ տարբեր հոդվածները ու տակի կոմենտները կարդում։ Ու նաև ուզում է ասեի, որ շատ ժամանակ, երբ որ երեխաներին են լրացնում, որ իբր ապագայում ապահովեն նրա ամուսնությունը բարեհաջող, այդ երեխան կարա էլ ընդհանրապես հարաբերություն չուզենա ունենա ինչ-որ մեկի հետ, հա, շատ լուրջ հարաբերություններում խնդիրներ ունենա, այսինքն նրանով, որ մենք լռում ենք հիմա, մենք չենք ապահովում են, որ իր կյանքում ամեն ինչ լավ ալինելու, որտեվ աջակցության կարիք ունի ինքը։ Ես շատ ցավում եմ, որ մենք ունենք նման դեպքեր, այնուամենայնիվ կա, այն ինչ-որ կա փաստը, եւ չես փոխի
Ձեր խոսքը այն կանանց, ովքեր գուցե հիմա ձեզ դիտում են, ենթարկվել են սեռական բռնության, բայց ինչ-ինչ պատճառներով վախենում են դիմել. Ես ճիշտ ասած կուզեի ասել, որ դուք իրոք մենակ չեք։ Ինձ թվում է այս ամենակարևոր բանն է մեր պարագայում, սեռական բռնության դեպքերի պարագայում, կա ինչ-որ մեկը, ով որ անպայման վստահում է, հավատում է, չի մեղադրելու, բացարձակ հարգանքով պատրաստ է լսելու բոլորի հետ կատարված դաժան փորձության մասին, ու շատ կարևորը նաև, որ ինձ թվում է մարդիկ այսօր իմանան, որ մենք երբևիցե իրենց փոխարեն որոշումներ չեն կայացնում։ Այսինքն, անգամ մեզ դիմելու պարագայում մարդը ինքն է որոշելու ինչ որ քայլ ուզում է, հիմա մենք միասին իր այդ ձեռնարկենք, թե ոչ։ Նենց որ շատ կհորդորեի ճիշտ ասած, որ սեռական բռնության դեպքերում չփորձեք միայնակ խիզախությունը պետք է անել ոչ թե միայնակ դրա դեմ կանգնելու մեջ, այլ խիզախությունը պետք է անել ուղղակի ոնց որ դիմելու ինչ-որ մի տեղ։ Իսկ ես ուզում եմ պատկան մարմինների ուշադրությունը հրավիրել այս խնդրին, թեմային, մենք խոսում ենք այս մասին, բարձրաձայնում ենք, որպեսզի դուք էլ անեք ձեր մասնագիտական պարտքը, պարտականությունը, լինեք ականջալուր և լուծեք խնդիրը, որը կա, փաստը կա և չես փոխի, իսկ հասարակությանը ուղղակի ուզում եմ դիմել խնդրանքով, երբեք մի գրեք մեկնաբանություններ, մի արեք ենթադրություններ, չիմանալով դեպքի բուն էության մասին, պատահածի մասին, որովհետև դուք երբեք չգիտեք, թե այն կինը, այն մարդը, ով կարդում է ձեր գրած մեկնաբանությունը, ինչ վիճակում է և դրանից հետո դուք ինչ վիճակի կարող եք հասցնել նրան։ Ձեզ շատ շնորհակալ եմ ինֆորմատիվ զրույցի համար։ Ճիշտ է, սա շատ լուրջ թեմա է, որի շուրջ մենք զրուցում ենք, բայց ես հույս ունեմ, որ տարիներ հետո, իհարկե թող ձեր կազմակերպությունը բարգավաճի, բայց մենք տարիներ հետո ձեր հաջողության գրավականը հաստատենք նրանով, որ դեպքերը քչացել են, որովհետև դուք կարողացել եք կանխարգել։ Հա, մենք էլ ուրախ կլինենք։ Շատ ուրախ եմ ծանոթության համար։ Իմ հյուրը սեռական բռնության ճգնաժամային կենտրոնի ղեկավար Տաթևիկ Աղաբեկյանն էր։ Մեր սիրելի իտալացիները երեք բան չեն սիրում հաշվել՝ տարիքը, սիրեկաններին և գինու բաժակները։ Ես էլ սիրում եմ ավելացնել, որ զրույցներն ավելի անկեղծ են դառնում, հատկապես մեկ բաժակ գինուց հետո։ Շնորհակալ եմ, որ հետևում եք հաղորդմանը։ Ինձ կարող եք գտնել նաև TikTok-ում, Facebook-ում, Telegram-ում և Instagram-ում։ Չմոռանաք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, որպեսզի մշտապես կապի մեջ լինենք։ Իսկ այսօրվա տրենդային հագուստիս համար կրկին շնորհակալություն եմ հայտնում հայկական Սիր Քոչար բրենդին։ Սիր Քոչար հայկականը նորաձև է։ Դուք դիտում էիք Wine Talks-ը, ես Marina Գրեգն եմ, մինչև հաջորդ շաբաթ։